Միս Հայաստան 2003, վիցեմիս Եվրոպա 2005 Լուսինե Թովմասյանն Ինստագրամի իր էջում հրապարակել է բռնի տեղահանված արցախցիների լուսանկարները կից գրելով. «Կորցրեցինք Արցախը. Շատ ցավոտ է կարդալ այն նախադասությունը, որը բոլորս ստացանք, բայց վախեցանք բարձրաձայն կարդալ. Մարդիկ կորցրեցին իրենց տունը, տարիներով կերտած հողը, այն ամենը, ինչի համար այսքան զոհ ունեցել և 30 տարի պայքարել. Այնուամենայնիվ պետք է ապրել և գնալ առաջ, փորձել նորից սկսել ամեն ինչ նոր էջից», գրել են նա։